Բարև ձեզ, հարգելի հեռուստադիտողներ, 168 TV-ի եթերում ռիվյուն է։ Մեր տաղավարում հյուրընկալել ենք քաղաքացիական պայմանագիր կուսակցության համահիմնադիր, քաղաքացիական պայմանագիր կուսակցության նախկին անդամ, քաղաքացիական ֆորում հասարակական կազմակերպության նախագահ Մարինե Մանուչարյանին։ Բարև ձեզ, տիկին Մանուչարյան։ Բարև ձեզ։ Շնորհակալ եմ, որ վերջապես ընդունեցիք մեր հրավերը եւ եկաք եթերի։ Շնորհակալ եմ հրավերի համար։ Տիկին Մանուչարյան, որպես քաղաքացիական պայմանագիր կուսակցության համահիմնադիր, այն ժամանակ կպատկերացնեք, որ ապագայում Նիկոլ Փաշինյանը կստորագրի Արցախի կապիտուլյացիայի փաստաթուղթ, թշնամուն կհանձնի ոչ միայն մեր ազատագրած այդ տարածքները, այլև բուն Արցախի մի մասը։ Չէ, իհարկե չէ, որովհետև ես երբեք ու ոչ մի անգամ նման մարդուց, եթե պատկերացնեի այդպես բան, նման մարդուց չէի ընդունի առաջարկ կուսակցություն հիմնելու եւ Հայաստանում ամուր կուսակցական ալտերնատիվա ստեղծելու համար թիմ, ծրագիր, ինստիտուտ եւ մի կառույց, որը կլինի իրական այլընտրանք իշխող հանրապետական կուսակցությանը։ Եղավ այլընտրանք իշխող հանրապետական կուսակցությանը։ Ոչ, այլընտրանք այդպես էլ չձևավորվեց, բայց եղավ աղետ։ Եղավ աղետ, որը մենք արդեն նոյեմբերի 10-ից այսկամ այդ մղձավանջի մեջ ապրում ենք։ Հիմա նույնիսկ Արցախի կապիտուլյացիայի փաստաթղթի ստորագրումից հետո իշխանությունները փորձում են հանրությանը, այսպես ասած, վախեցնել նախկինների վերադարձով։ Սա արդեն կեղծ օրակարգ չէ, հաշվի առնելով, որ նախկինների բոլոր մեղքերը, եթե իրար գումարենք, չեն համեմատվի նրա հետ, ինչ արեց այս իշխանությունը։ Միանշանակ նախկիններ եւ նորեր եւ ներկաներ դիսկուրսը արհեստական ստեղծված դիսկուրս է։ Սա մարդկանց էմոցիաների, մարդկանց հիմնականում էմոցիաների վրա աշխատող դիսկուրս է, որը գցվել է դաշտ եւ որը բավականին հաջող դեռ աշխատում է, բայց արդեն գնալով վերանում է այդ գծերը, որովհետեւ մենք արդեն ապրում ենք post նախկին ներկա դիսկուրսում, մենք ապրում ենք մի նոր իրականության մեջ, որտեղ շատերը արդեն սկսում են ճիշտ հարցադրումներ անել եւ այդ առաջ բերած թեզերը իշխանության, այսօրվա իշխանության գնալով ջրվում են։ Եթե այսօր Նիկոլ Փաշինյանն ասում է, որ չկա հանրային պահանջ, դրա հիմքը ուրիշ տեղ է, այլ ոչ թե այնտեղ, թե մարդիկ բանը ուզում են, որ ինքը մնա իշխանության։ Որտեղ է հիմքը։ Հիմքը հիմնականում այնտեղ է, որտեղ մարդիկ գիտակցում են, որ Նիկոլ Փաշինյան պարտված եւ կապիտուլացված վարչապետը պետք է հեռանա իշխանությունից, բայց խնդիրը այստեղ օրակարգի բացակայությունն է, հակառակ ճամբարից ներկայացվող, այսինքն 17 կուսակցությունները այսօրվա դրությամբ չեն կարողանում բացահայտ բաց տեքստով մարդկանց համախմբման այնպիսի օրակարգեր առաջարկեն, որպեսզի մարդկանց համար դա անկարելի լինի։ Միստվար հատված, որը այսպես կոչված գիտակից զանգվածն է, որը Նիկոլ Փաշինյանի իշխանության հենքն է, վաղուց խոսում են նրա հրաժարականից, բայց բոլորի մոտ նույն տեքստն է, որ 17-ի հետ խնդիր ունեն, օրակարգ առաջարկող ընդդիմադիր, օրակարգ չառաջարկող փաստաթղթի ընդդիմադիր այս կուսակցությունների հետ ճանապարհ չկա գնալու եւ ինչ որտեղ նրանք ճիշտ են, որովհետեւ 17 կուսակցությունները պետք է բավականին անկեղծ լինեին եւ օրակարգի իրական կողմը ցույց տային։ Այսօրվա դրությամբ չկա մի քաղաքական ուժ դաշտում, որը բարձ եւ բաց կգա կասի, որ գոյությունի օրակարգային երկու հիմնական խնդիր։ Առաջինը դա Արցախի միջ պատերազմյան տարածքներով սահմանների անկախության ճանաչումն է, եւ երկրորդը դա այն է, որ մենք պատերազմից չենք խուսափելու, հետեւաբար մեզ օր առաջ պետք է սկսել պատրաստվել նոր պատերազմի։ Այդ պատերազմը կարող ենք մենք չհրահրել, այդ պատերազմը մենք չենք սկսի, բայց այդ պատերազմը մեզ պարտադրվելու է։ Եվ եւս մեկ անգամ նմանատիպ գերագույն գլխավոր հրամանատարով իրականությունից կտրված եւ շատ լուրջ անհանգստություններ թողնող իր հոգեկան վիճակի եւ հավասարակշռության վերաբերյալ նմանատիպ մարդով ու լիդերով գնալ հերթական պատերազմի, դա ուղղակի ինքնասպանություն է։ Հետեւաբար, եթե չկան ուժեր, ովքեր այսօր կանգնում են եւ բացահայտ ասում են, որ ժողովուրդ մեր խնդիրն ու օրակարգը Հայաստանի կողմից անկախության ճանաչումն է կամ անկախության ճանաչման process սկսելն է, նաեւ այդ թվում նաեւ դիվանագիտական, եւ երկրորդը պատերազմին պատրաստվելն է օր առաջ, մենք կամ դա անում ենք, կամ որպես ազգ եւ հասարակություն ուղղակի թողնում ենք այս տարածքը, գնում ենք ամեն մեկս մի տակ հանգյունում ու ծածվում ենք եւ դառնում ենք, ասենք, ասորիների նման, տենց մի հատ հին ազգ, որը ապրում է տարբեր աշխարհի երկրներում, բայց չունի ոչինչ, որի վրա կարող է, ասենք, ժառանգություն կամ պատմություն կերտ շարունակի կերտել ու ապրել։ Արցախի ճանաչումը ինչ կփոխի այս իրավիճակում։ Արցախի ճանաչումը կբերի բանակցային նոր իրականություն։ Հասկանում եք, այսօր արտաքին գործերի նախարարությունը Հայաստանի ունի մի ղեկավար, որը իրականության հետ, որովից է առնչություն չի ունեցել բանակցային, որովից է գործընթացում, որովից է ստրատեգիկ եւ ռազմավարական մտածելակերպ այսօր ԱԳՆ-ի կողմից չի տրվում, իսկ այսօրվա դրությամբ պետք է գործել մաքսիմալ արագ եւ հնարավորինս, ասենք, երկաթատ ակցեցել։ Մենք այսօր տեսնում ենք Ռուսաստանի արտգործնախարարությունը, որ ասում է, որ խնդիրը ոնց որ թե լուծվել է այլևս, Ադրբեջանը, որ ասում է, Արցախի խնդիրը իր համար լուծվել է, ու եւ Հայաստանի Հանրապետության, որը որևիցե բան չի ասում։ Մենք փաստացի այսօր չունենք պետություն եւ պետականություն։
Դե իշխանությունները այնպես են ներկայացնում, որ Արցախի հարցը արդեն լուծված է, մարդիկ արդեն խաղաղ են ապրելու, այնտեղ ճանապարհներ են բացվում արդեն։ Հայրենադավ իշխանություններ են, որովհետև եթե այդ իշխանությունը չի կանգնում եւ բացահայտ չի ասում, որ Արցախի հարցի նմանատիպ լուծման արդյունքում մենք կորցնելու ենք թե տնտեսական, թե անվտանգային բոլոր երաշխիքները, եւ մենք մոտակա 10 տարվա ընթացքում պետականություն չէ նույնիսկ ոչնչացման եզրին կարող ենք մնալ, այդ իշխանությունները ազգադավ եւ դավաճան իշխանություններ են։ Հիմա հասարակության մի շերտ կա, որ նույնն է ասում, ինչ այս իշխանությունները ասում են, պատերազմը դադարել է, մեր երեխաների կյանքերը փրկվել են, նրանք նույնիսկ չեն պատկերացնում, թե ինչ վտանգներ են առաջիկայում սպասվում։ Հիմա այլ ինչ պետք է լինի, որ այդ շերտը հասարակության սթափվի վերջը։ Ես չգիտեմ ինչ կարող, ես չեմ կարող ասել, թե հասարակության այդ շերտին ինչ է պետք, որ բավարարվի ինքը, բայց դա այն շերտն է, որը սեփական ստամոքսից եւ սեփական բակից այն կողմ չի տեսնում։ Այդ այն շերտն է, որը չի գիտակցում Արցախի կարևորությունը Հայաստանի Հանրապետության գոյության առումով։ Այդ այն շերտն է, որ չի գիտակցում, որ այսօրվա դրությամբ այն հողերը, որ հանձնվեցին առանց կրակոցի, այդ հողերը ապահովում են Հայաստանի, ասենք, ցորենային պաշարի հսկայական մասը։ Չի գիտակցում, որ Սյունիքի մարզի արոտավայրերի 90% գտնվում էր այդ տարածքներում։ Երբ որ այդ շերտը կսկսի միգուցե արթնանալ, երբ որ զգա, որ տավարի միսը երակի թանկացավ, երբ որ հացը երակի թանկացավ, դրամը ազատանկման մեջ է։ Այսինքն այդ շերտը կհասկանա ինչ որ բան մենակ այն ժամանակ, երբ որ հոսանքը 20 դրամով թանկացնեն կամ իր ստամոքսը սկսի քիչ-քիչ նեղվել գումարային բանից։ Այդ այն շերտն է, որի այսպես ասած էմոցիոնալ ֆոնի վրա, որը կրթված չէ, իսկ կրթությունը մեզ մոտ սկսեց դեգրադացվել անկախությունից հետո մինչ օրս, եւ որևիցե ձեւ այն բարձր մակարդակի չհասցվեց, որ այս հասարակությունը գիտակից շարունակի մնա, սովետի իներցիայով եկանք ու միանգամից սկսեցինք դիտանալ։ Այդ այն շերտն է, որը այդ ինֆորմացիայով սնվում է, ուղղակի լվացման process-ը գնում է եւ մինչեւ չի հասնում նրա կաշվին եւ նրա ստամոքսին, ինքը չի արթնանալու։ Այդ դրա վրա է հիմնվում այսօր Փաշինյան Նիկոլը, դրա վրա է նաեւ ինքը դատում նայելով լրատվականների տակի վիրավորական անգրագետ վիրավորական տեքստերը, որոնք գրվում են յուրաքանչյուր բողոք արտահայտողի վրա։ Վստահ եմ այս նյութն էլ, որ եթեր գնա, իմ մասին էլ ինչ ասես կգրվեն։ Fake-եր են, դրսում ապրող հայեր են, հիմնականում միջին տարի կանայք են, ում համար Նիկոլը իրենց խեղճ զավակի տպավորությունն է թողնում, տենց գիքորն է, էլի, որին տենց տանենք տուն, պահենք զգացողությունն է, բայց այդ մարդիկ, ոնց ասեմ, իրենք եղանակ չեն ստեղծում իրականության մեջ։ Շատ են նրանք։ Իրանք չէ, ես կարծում եմ այսօր 15-20%-ից ոչ ավելա այդ մասը, բայց իրանք ֆոն են ապահովում։ Գիտակից հատվածը, որը իրոք միգուցե հույս ուներ, որ այս իշխանությունները կգան եւ նախքին կոռումպացված իրավիճակին կփոխեն Հայաստանը, նոր պայծառապակա կտանեն, այդ մարդն այդ խումբն էլ արդեն սթափվել է հագին եւ սկսել են գիտակցել, եւ որ ռազմահայրենասիրական շիզոֆրենիկները, որոնք իրենց պիտակավորում էին, այդ մարդիկ ճիշտ էին արդյունքում, որ մեզ օր առաջ պետք էր ամրանալ, մեզ օր առաջ պետք էր եկեղեցի բանակ պետություն ամրացնել եւ պատրաստվել պատերազմի, բայց իրենք մտածում էին, որ մենք տենց ուղակի ռազմահայրենասիրական շիզոֆրենիկ ենք։ Հիմա Նիկոլ Փաշինյանը դուք էլ մեջ բերեցիք այսօրվա հարցազրույցի այդ հայտվածը, երբ ասում է, որ պահանջ չկա, հա, իր հրաժարականի այդ հասարակության շրջանում մեջ չի այդ պահանջը, այդ դեպքում ինչու է ուժեղացրել իր անվտանգությունը, փողոցներ են արդեն ամբողջությամբ փակում, երբ որ նա ինչ-որ տեղ պետք է գնա։ Նիկոլ Փաշինյանը բնույթով շատ վախկոտ մարդ է, շատ վախկոտ, սեփական շոգքից վախեցող։ Նիկոլ Փաշինյանը այդ ամեն ինչը իր դա նույն ադեկվատ միաբանության Արտուր Դանելյանի հանդեպ դեմարշները, դրանք իր անձնական վրեժխնդրության մակարդակի են, այսինքն մի հոդված, որով բերման են ենթարկում Դանելյան Արտուրին, նրան չեն կարող կալանավորել, որովհետև ունի անչափահաս երեխա, օրենքն է ասում դա, բայց քանի որ իշխանությունը Նիկոլ Փաշինյանին է, նույն տրամաբանության մեջ է, ասենք, բոլորին նույն քրեական օրենսգրքով, նույն պայմաններով ազատ են արձակում, իսկ Դանելյան Արտուրին տենց շատ տենց ոնց ասեմ, անձնական կան ռուսերեն ասած մելկի վրեժխնդրության բանով երկու գիշեր պահում են ZPV-ում զուտ, որովհետև ինքը երևի այդպես է ուզել, որտեւ իր սիրտը հովանում է։ Բայց նույն խնդիրը եղել է նաև Հրանտ Մելիքշանազարյանի եւ Միրան Հակոբյանի դեպքում, երբ Հրանտին բաց էին թողել, իսկ Միրանին պահել են, այսինքն բացահայտեր, այնտեղ նաև տղաները պատմում են, երբ որ սենյակ են մտել, ես ցուցակով տեսել անունները մեջ չկա սրանց պահել, մյուսներին բաց թողնել, այսինքն ինքը դա հստակ քաղաքական օրակարգ է, որը դրա համար ցավոք սրտի մեր ուժային կառույցները օգտագործվում են եւ կարծես թե դեմ չեն, բայց նաեւ հասկանում ենք, որ ուժային կառույցներում այսօրվա դրությամբ իր խնամից անոթ բարեկամների ղեկավար պաշտոններում նշանակելու արդյունք է,
Եվ հետևաբար այն ոստիկանները, որոնք գիտակցեն, որ իրենք ապօրինի հրաման են կատարում, չեն մասնակցի, իսկ մնացածի տեղը իրենց բացակատեղերը կլցնեն օլիգարխների, գրպանային օլիգարխների անձնական, այսպես ասած, թիկնազորից եւ նաեւ որոշակի ոստիկաններից, որոնք հեղափոխությունից հետո տենց ուրա պատրիոտ դեմքով եկել են համակարգ երթվելով Նիկոլ Փաշինյանն, բայց այդ ամենը արմատախիլ կարվի։ Ես հավատացած եմ, որ սա այսպես չի մնա։ Նիկոլիզմը Հայաստանից արմատախիլ կարվի։ Այդ տգետ մտածելակերպը, որ մարդիկ չեն խորանում որևիցե թեմայի պատմական անցյալի կամ բան, իրենք ամեն ինչ խառնում են մի կացայի մեջ ու անունը դնում են նախկիններ ու դրանով արդարացնում են իրենց այսօրվա ապօրինի գործունեությունը, այդ ամեն չարմատախիլ կարվի, դրետ օրերին էլ կհասնենք մենք։ Իդեպ նախկինների հետ կապված, ազգային ժողովի փոխնախագահ Լենա Նազարյանն ասել է, որ նախկին իշխանությունները իրենց անվանում էին հոխանձնող, ուրեմն իհարկե գիտեն, որ այդ ամեն ինչը իրենց գլխին էր կոտրվելու։ Հիմա ազգային ժողովից նույն բանն ասում էր նաև Նիկոլ Փաշինյանը, ըստեղության սա իրենց հավաքական կերպարն է այս իշխանությունների, Լենա Նազարյանը, ընդդիմադիր Նիկոլ Փաշինյանն էլ հոխանձնելու մեջ նախորդ իշխանություններին էր, հա, մեղադրում, եթե ինքը գիտեր, որ գալու է իշխանության եւ ինչպես իրենք են ասում, իրենց գլխին է կոտրվելու, ինչու այդպես պայքարեց եկավ իշխանության, եւ եթե չէր հոխանձնող չէր, ինչու օրինակ կապիտուլյացիայի փաստաթղթի փոխարեն իր հրաժարականի դիմումը չստորագրեց։ Գիտեք, Լենա Նազարյանը շատ բարի աղջիկ է, բայց Լենա Նազարյանը քաղաքական մտածող մարդ չէ, Լենա Նազարյանը շատ սահմանափակ է հարցում, Լենա Նազարյանը ուղղակի տենց կանացի ֆասադն է, կվոտավորված, որ բայց նույն բանը իրենք բոլորն են ասում ըստեղ։ Նույն բանը իրենք բոլորն են ասում, որովհետև Նիկոլ Փաշինյանը անձի համար Արցախը երբեք չի եղել օրակարգային հարց, հասկանում եք, այդ մարդը ոչ ծառայել է, ոչ բանակատեսել, ոչինչ, իր համար Արցախը չի եղել։ Եթե նայեք Նիկոլ Փաշինյանի նախկին բոլոր գրերները, հոդվածները եւ բոլոր նույնիսկ բառապաշարը եւ մատուցված ձևը, ինքը ասենք դեմարշ է արել իր ամբողջ կյանքի ընթացքում, Արցախյան ազատամարտի ընթացքում որևէ դերակատարություն ունեցած մարդկանց հանդեպ, այդ մարդիկ միգուցե սուրբ չէին, այդ բայց Հայաստանի Հանրապետությունում քարը քարին դրած եւ ոչ մի մարդ սուրբ չէ, միայն ոչինչ չարած մարդիկ են, որ կարող են իրենց ամբից կենսագրությամբ հպարտանալ, որևիցե բան արած մարդը Հայաստանի Հանրապետությունում ունի խոցելի տեղեր միանշանակ, բայց գոնե մի բան արել են 30 տարվա մեջ, այսպես հասարակությանը, քան չգիտեմ, քար ու քրտինքից կամած, այսպես ասած, ստեղծած համակարգա պետական ուժային կառույցները, բանակը, ԱԱԾ-ն, ոստիկան, դրանք բոլորը ինչ-որ աշխատանքի արդյունք են, իսկ հնդացը սովետական միությունից փոկված հասարակության մեջ թալանել եւ կերել են բոլորը, եթե մարդիկ այսօր հասկանում եք այն հատվածը, որ ուղեղը Նիկոլ Փաշինյանը լրացել է, որ ինքը վատ է ապրում, որովհետեւ նախկինները թալանել են, այդ հատվածի մեջ եթե մարդիկ մաղեն եւ անհատապես մոտենան, չկա մեկը, ով եթե ունեցել է հնարավորություն պետական բյուջեից գողանալու ու չի գողացել, հետեւաբար դա մեր հավաքական կերպարն է, եւ դրանից դուրս կանգնելը եւ աբստրագվել ու ասել, այ նրանք սաղ վատն էին, մենք բոլորս շատ սպիտակ եւ հրեշտակ մարդիկ ենք, դա կեղծ, ոնց ասեմ, կեղծ ինֆորմացիա է, որով սնում են հասարակության այդ տգետ հատվածին, որին ասում են, որ դու չես աշխատել ամբողջ կյանք, նպաստի ասեղի վրա նստած ես եղել, բայց այ որ դու տենց ես ապրել, մեղավորը նա, ով գողացել է բյուջեից, բայց իշխանության գալուց հետո արդեն սկսեց այդ իշխանության գալուց հետո ասեց ձեր ուղեղներում է աղքատությունը, գնացեք մտածեք, ոչխար պահեք, իշխանության գալուց հետո առհասարակ իր տեքստերն ու խոսքերը Սերժ Սարգսյանը կյանքում իրան թույլ չէր տա այդ տեքստերն ասել, բայց քանի որ ինքը ուներ ամենամեծ լեգիտիմությունը, այդպես ստացվեց։ Իսկ ինչ վերաբերում է Արցախի հարցի վերաբերյալ իր մտոչումներին, ես չեմ կարծում, որ Արցախը երբևէ իր օրակարգի մեջ եղել է, Արցախը եթե եղել է, ապա խնդիրը լուծելու այս տարբերակներն է եղել, շատ տրամաբանական է նաև իր իշխանության գալուց հետո արված քայլերը, այդ նույն տրամաբանության մեջ են տեղավորվում, եկեղեցու հանդեպ դեմարշները, կաթողիկոսին թիկնազորից զրկելը, այդ ատելության գեներացիան, անդադար գեներացնել ատելություն բոլոր տեսակի մարտական ճանապարհ անցած գեներալների հանդեպ, քրեական շինծ ու գործեր ձեր բանանել կարելը գեներալիտետի նկատմամբ, ասենք մնացականյան Լևոնից մինչև Սամվել Կարապետյան եւ մյուսներ, Խաչատուրով Յուրի եւ մնացածի հանդեպ, այսինքն այս մարտը անդադար հասել եւ հարվածել է այն բոլոր ձեռքբերումներին, որ այս պետությունը ունեցել է, գեներալ Մանվելի մահնել չմոռանանք, հա, չեղավ մի նորմալ քրեական գործ, որտեղ փաստացի կկարող անան 2.5 տարվա մեջ ապացուցել այդ մարդու մեղքը, դա քաղաքական հաշվեհարդար էր, եւ գեներալ Մանվելի մահը Նիկոլ Փաշինյանի խղճի վրա է, եթե իհարկե խղճ ունինա։
Հիմա ատելության քարոզով, այդ դագաղներով, սև ժապավեններով նրանք նաև իշխանության էին եկել, եւ հիմա էլ այս ընթացքում էլ շարունակում են պարակտել հասարակությանը, բայց խոսում են երկիրը կայունացնելու մասին։ Նիկոլ Փաշինյանն ու իր թիմը ունակ են կայունացնել երկիրը այն դեպքում, երբ վարչապետը լայվ է մտնում ու ասում է, որ դիմում է իր աջակիցներին ու ասում է պատրաստվեք վրեժի, հետո էլ գրառում է կատարում, որ պետք է պատերի տակ վնգստացողների հարցերը լուծել։ Գիտեք, նախ Նիկոլ Փաշինյան եւ թիմ հասկացությունը շատ ծիծաղալու է բոլոր առհասարակ երբեւե թիմ գործված թիմերի մարդկանց հանդեպ, հա, որտեւ այնտեղ թիմ չկա, այնտեղ կա Նիկոլ Փաշինյան եւ անկախ Նիկոլ Փաշինյանի անձով պայմանավորված մարդկանց խումբ, որոնք տարբեր անհատական եւ միգուցե խմբակային շահեր են սպասարկում։ Ասենք ուղակի հետ նայեք երկու օր առաջվա ԿԳՍՄ նախարարի գործից ազատելը, որովհետև իր գործը տապալած նախարար է, որին տանում են իրեն գլխավոր խորհրդական։ Ես ուզում եմ հասկանալ, ինչպես են այս մարդիկ պատկերացնում իրականություն, որտեղ Արայք Հարությունյանը գլխավոր խորհրդական է երկրի վարչապետի։ Դե նա քայլել էր ժամանակին։ Դե այդպես բոլոր քայլողներին ինքը պինդ կպահի, որովհետև դրանից այն կողմ ինքը էլ մարդ չունի։ Նիկոլ Փաշինյանի քաղաքական թիմի հենքը փաստացի հանրապետական կուսակցության թողած թերմացկներն էին, կամ այն մարդիկ, ովքեր կյանքում չէին երազի իրենց որակներից ելնելով լինել նախարար կամ բան։ Միշտ ասենք, որ նայեք, ինչ որ տենց մոխրագույն կերպարների է ինքը ընտրում, որոնք փաստացի նախկինների համակարգում ծնված, մեծացած, աճած կադրեր են, բայց այնքան չեն աճել, որպեսզի ստանային բարձր պաշտոններ։ Ինչ ուզում են ասեն նախկին իշխանությունների վերաբերյալ, բայց այնտեղի պրոֆեսիոնալ կադրերը երևում են մինչ օրս, եւ նրանց զբաղեցրած պաշտոններով հանդերձ երևացել են մինչ օրս։ Իրենց ամբողջ համակարգ ինքը սպառում է իր շրջապատում եղած քչից շատից անորակ կադրերին, հետո անցնում է նախկինների ժողովրդի կողմից չնկատված կադրերին։ Իսկ եթե չնկատվել, մեծամասնությամբ երևի գործել չի արևոր չի նկատվել։ Փաստացի դրանով ինքը ծածկում է այդ բանի, թալանչի կերպարից դուրս գտնվող հատվածով այդ կաբինետները լցնում է։ Բայց արդյունքում տուժում է Հայաստանի Հանրապետությունը։ Արդյունքում տուժում է մի պետություն, որում չկան բավարար պրոֆեսիոնալներ այս պահին, կամ չեն նշանակվում այդ պրոֆեսիոնալները, որպեսզի երկիրը այս վիճակից հանեն։ Այդ դավադիր փաստաթուղթը ստորագրելուց հետո հսկայածավալ աշխատանք կար կատարելու։ Գերիներից սկսած վերջացած անհայտ կորածներով, վերջացած սահմանագիծը գծելով։ Չպետք է մարդիկ գնային Հադրութի փրկված որոշակի գյուղեր ու պարզեին, որ թուրքն արդեն այնտեղ նստած է, երբ որ մեր բնագիծը տեղով չի անցել։ Պետություն չկար, ինքը ձեռքերը լվացել է Արցախից, հանձնել է Արցախը Ռուսաստանին, այդ թվում է Հայաստանի Հանրապետությունը։ Մենք այսօր փաստացի Արցախում տեղահանված եւ տարածք կորցրած մարդկանց աջակցում ենք համազգային գումարներից հավաքագրված, համայնական հիմնադրամից կառավարությանը նվիրատվություն արված գումարներով։ Մենք ես չգիտեմ այսքանից հետո ոնց է Նիկոլ Փաշինյանի լեզուն պատտվում, որ ասի պետություն, ես էլ այդ պետության ղեկավարն եմ։ Իդեպ նա նաև կարծես թե հենց ինքն էր ուղարկել այդ անհետ կորածների ծնողներին Ռուսաստանի դեսպանության դիմաց։ Նորմալ է, ես կարաչարկեի ինքը ուղակի մեր բանը, ասեմ, Գերբն ու բանալիները ընդհանուր հանձներ Ռուսաստանի դեսպանատանը եւ գնար տուն։ Գոնե տենց ավելի անկեղծ ու ազնիվ կլիներ բոլորիս հետ, որ ինքը այս պահի դրությամբ պետությունը տապալել է։ Պետություն չունենք մենք այս պահին։ Ամբողջ պատերազմի ընթացքում ազգը համախմբվեց, կատարեց պետության ֆունկցիան կամավորներով, չգիտեմ, այնտեղ սեփական ռեսուրսով, կարողություններով, չկար պետություն։ Ու չենք խոսում զուտ, որովհետև պատերազմ էր եւ պետք չէր հարվածել պետությանը։ Ոչ թե նրա համար, որ իրենց թիմը լավ աշխատում էր, այլ ուղղակի չենք ուզում հարվածենք պետությանը, որովհետև մենք գիտակցում ենք դա ինչ է։ Բայց հետո պարզվեց, որ ժողովուրդն է մեղավոր ամեն դեպքում։ Դե Նիկոլ Փաշինյանի պատճառաբանություններով բոլորը մեղավոր են, բացի իր անձից, բացի իր հոգեկան անհավասարակշիռ սկիզոֆրենիայի ակնհայտ շարքային հոգեբուժը կարող է դիագնոզ տալ ուղղակի հեռուստացույցով նայելով Նիկոլ Փաշինյանի խոսելու։ Տիկին Մանուչարյան, ժամանակին, երբ հիմնում էիք, հա, քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը, այն ժամանակ Աննա Հակոբյանը ինչ ազդեցություն էր Նիկոլ Փաշինյանի եւ կուսակցության աշխատանքների վրա։ Գիտեք, ինձ ես ամբողջ ընթացքում, նույնիսկ պատերազմի ժամանակ, երբ որ գալիս էր շատ հավաստի ինֆորմացիա, որ Աննա Հակոբյանը բունկերում է եւ Աննա Հակոբյանը խանգարում է գեներալ, ես ասում եմ անհնար է։ Ախր չէ, էլի։ Ասենք կուսակցություն էր գալիս սուսուփուս, չեմ փոքր արփի ձեռքը բռնած, տենց բոլորին ժպտալով շատ համեստ էսպես, տենց տնային տնտեսուհի դեմքով։ Բայց ես այսօրվա դրությամբ հակված եմ հավատալու, որ Աննա Հակոբյանի ոնց ասեմ կերպարը կործանարար էր այնքանով, որքանով Նիկոլ Փաշինյանի կերպարը, իրենք երկուսով, չգիտեմ, չարիքի զույգ դարձան այս պետության գլխին։
Այդ ամբողջ PR ակցիան, այդ ամբողջ ձևականությունները, այդ ամբողջ, չգիտեմ, ես ուզում եմ հասկանալ, Էրատո ջոկատելը մի կողմ, եթե Աննա Հակոբյան արժանապատվությունները, ամուսնուն կհամոզեր հրաժարական տային, որովհետև երբ դու կանչում ես Մերի բանին Շուշիում թեյ խմելու, ես վստահ եմ, որ հաջորդ տարի այնտեղ թուրքական Եվրովիզիոնյա կազմակերպելու ընթացքում Մերի բանը սիրով Աննային կկանչի մուղամ լսելու։ Եթե Նիկոլ Փաշինյանը շարունակի մնալ իշխանության, ինչ է սպասում հայ ժողովրդին։ Կատաստրոֆա, ուղղակի Արմագեդոնին հավասար բան էր։ Որտեվ այսօրվա դրությամբ Հայաստանի Հանրապետության շուրջ բոլորը կատարվում է իրադարձություններ, որ մենք կարող ենք շատ հեշտ վերածվել Սիրիայի։ Այսօրվա դրությամբ խնդիրը Հայաստանը չէ, խնդիրը Նիկոլ Փաշինյանի ստորագրած փաստաթուղթը չէ, խնդիրը Արցախը չէ միայն։ Այստեղ շատ ավելի լուրջ տեկտոնական աշխարհաքաղաքական պրոցեսներ են գնում եւ բոլոր փորձագետներին հարցրեք ինչ է, բոլորը սարսափած նստած են եւ Հայաստանի Հանրապետությունից որևիցե ազդանշան չի գնում, որևիցե գործընկերոջ ուղղությամբ, որպեսզի կարողանա գոնե մի քիչ փոքրացնի եւ քչացնի այդ սպառնալիքները։ Այսօր Թուրքիան զորք է կուտակում Նախիջևանի կողքը, այսօր Ռուսաստանը բավականին մեծ քանակությամբ զորք է վերել թե Արցախ, թե Մեղրի, թե Գյումրի, թե բոլոր կողմերով, բավականին մեծ քանակությամբ հարցակողական տեսակի զենքեր, այսինքն այդ ամենը բոլորը բաց տեստում են։ Եվ մենք ունենք այսօր կրկնակի, եթե ոչ երակի երկարությամբ սահման պահելու։ Այսօրվա դրությամբ ամբողջ Խարվաճարի հանձնած տարածքը, ամբողջ Կուբատլուի Զանգելանի սահմանագիծը փաստացի պետք է պահվի Հայաստանի զորքի կողմից, որը արդեն իսկ խնդիր ուներ պահելու Արցախի սահմանը Ադրբեջանի հետ, ելուր մնաց Հայաստանի Հանրապետության երկակի երկարած սահմանը։ Դուք ձեր կարծիքով լավ եք ճանաչում Նիկոլ Փաշինյանին։ Բավականին լավ։ Ինչև ուր նա կարող է գնալ, ինչ սպասենք նրանից։ Ինքը այդ աթոռը չի թողնի, ատամներով կպահի մինչև վերջ։ Արյուն կթափի, եղբայրասպան պատերազմի կհասցնի, բայց այդ աթոռից չի հրաժարվի։ Ճիշտ ասած, ես նույնիսկ ցավում եմ, որ հացադուլի են այսօր նստած, որովհետև հացադուլի նստել պետք է մեկի շուրջ, ով գիտակցում առհասարակ ինչ ասել արժանապատվություն, պետություն, կայունություն եւ այլն։ Այդ մարդը դա չի հասկանում։ Նաեւ որ ես երևի մոտենամ Գեղամին Մանուկյան եւ Բալյանին ու խնդրեմ հորդորեմ հրաժարվեն հացադուլի գաղափարից, որովհետև ափսոս են այդ մարդիկ մահանան, ինչա թե Նիկոլ Փաշինյանի աթոռը կարճած ապրում։ Այդ դեպքում ինչպես պայքարել նրա հերացման դեմ։ Նրա հերացման դեմ պետք է պայքարել ասիմետրիկ, այնպես ինչպես ինքն էր պայքարում։ Ու թող չհամարցակվեն, ասեն հակասահմանադրական կամ բան։ Այն քայլերը, որ այն քանի անգամ, որ սահմանադրությունը տապալել եւ սահմանադրական կարգը տապալել այն քայլի իշխանությունը, ոչ մեկ այդքան չի արել։ Ազգային ժողովի շրջափակումից սկսած վերջացած դատարանների դռների փակելով, ել չեմ ասում սահմանադրական դատարանի դեմ սկսած դեմարշը։ Այսօրվա դրությամբ փաստացի Հայաստանի Հանրապետությունում աշխատում է միայն դատական համակարգը։ Բայց դատական համակարգն էլ ասում են կատարում են Նիկոլ Փաշինյանի հրահանգները։ Որոշ դատավորներ ունեն իրենք իրենց նշանակած դատավորներին վերջի 2.5 տարում, որոնք կարող են զանգով արդարադատություն իրականացնել։ Բայց փարկաստում կան ավելի ուրիշ դատավորներ, ու փարկաստում ժամանակին տեղադրվել է էլեկտրոնային ընտրելու դատական գործեր ընտրելու համակարգը չար նախկինների օրոք, եւ այդ համակարգը ավտոմատ ընտրում է, թե որ դատավորն է դատական գործերը նայում։ Եվ Նիկոլ Փաշինյանը բավականին քիչ տարածք ունի մանևրելու։ Այսօրվա դրությամբ փաստացի նախագահի գրասենյակը, պետական մյուս կառույցները, որոնք որ, չգիտեմ, ի վիճակի են ինչ-որ բան գիտակցելու, ԲԴԽ-ն եւ մյուսները, պահանջում են Փաշինյանի հրաժարական կամ գոնե կոչ են անում համակարգը ձիգ պահել, մինչեւ հասկանանք ինչա կատարվում։ Ի դեպ նախագահը, երբ որ ասում է, որ հիմա այսպես հանրությունը տակ վիճակում է, պետք չէ գնալ ընտրությունների, ձեր կարծիքով 2018 թվականին ինչու նույնպեսի հայտարարություն չարեց, երբ էйֆորիայի ֆոնին իշխանությունները, Նիկոլ Փաշինյանը գնաց արտերտ խորհրդանանական։ Գիտեք, նախագահի կերպարի եւ անձի հետ կապված այնքան հարցեր կան, որ իր ասասներին բավականին թերահավատորեն եմ մոտենում, չէի ուզի ուրիշ, ասենք, թեմաների մեջ մտնել, թե ում շահերն են ասպասարկում, բայց փաստացի նա սահմանափակված եւ կաշկանդված է մի տեղեկանքով, որը ոչ մեկս այդպես էլ չտեսանք։ Նիկոլ Փաշինյանը տեսել էր կարծես։ Դե մենակ Նիկոլ Փաշինյանն է տեսել, ոնց հասկանում ենք, իսկ այդ հարցով արդեն թե ինքը տեսել էր այն, ինչ ուզում էր տեսնել, որ սի 18-ին ավելի անցնցում լիներ ամեն ինչ եւ գոնե նախագահը մնար իր տեղում, որի հետ խնդիր չունեին, բայց փաստացի այսօր ես խնդիր ունեմ մի անձի հետ, ում ամբողջ ընտանիքն ու մշակույթն ու ամեն ինչը կապված են արևմուտքի հետ, Անգլիայում հանգիստ փափուկ ապրած մեծացած ընտանիք, որոնք որևէ ընդհանուր բան չունեն Հայաստանի հետ, բացի անուն ազգանունից։
Հետևաբար ես չեմ կարող գնահատել, թե նախագահ այսօրվա դրությամբ Հայաստանի կոնկրետ ինչ է ուզում եւ ինչ առաջարկ է տանում, բայց կարող եմ ասել, որ գոնե այս պահին իր հրաժարականի պահանջը բավականին տեղին է եւ հասկացված։ Մյուս կողմից եւ նաեւ եթե ինքը որովիցե կերպ համանդրության գարանտներից է, ապա ինչ ուր է նայում ազգային անվտանգության ծառայությունը, որ եթե Նիկոլ Փաշինյանի հոգեկան հավասարակշռության վերաբերյալ կան կասկածներ եւ կան նաեւ գեներալներից Մովսես Հակոբյանի տված բավականին հավաստի տեղեկատվությունը, դա բավարար հիմք է Փաշինյան Նիկոլին ձերբակալելու համար, որովհետև բանակը պատերազմի ժամանակ լրահամարելու մարգելած վարչապետը, պատերազմի երրորդ իսկ օրը, եւ դրա փոխարեն կամավորներ առաջնագից ուղարկած վարչապետը, որը փաստացի այդ քայլերի արդյունքում մեր զոհերի թիվը երապատկվել է, ուրեմն այդ մարդը պետք է, չգիտեմ, այսօրվա դրությամբ մենք կամ չունենք ազգային անվտանգության ծառայություն, կամ չգիտեմ ինչ ու են սպասում իրենք։ Շնորհակալ եմ զրույցի համար։ Ձեզ էլ եմ շնորհակալ։ 168 TV-ի եթերում ռիվյուներ, հետևեք մեր հետագա թողարկումներին։